Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը։ Իմ տրամադրությունը շատ-շատ համ բարձր է, համ տպավորված եմ, համ էլ առավոտ շուտ էլի հոգեկան աշխարհս խառնվեց իրար, սիրելի հետևորդներ ջան։ Ցավոք սրտի մեկը գնում է, մյուսը գալիս, մեկը գնում է, մյուսը գալիս, ու դու էլ որպես մարդ սիրտդ կտոր-կտոր ալնում էլի, որոնչի այսքան շատ մարդիկ։ Սենյակում ձայներ կլսեք, նոր երեխա է եկել, այնպես որ առողջություն բոլորին։ Մաման խնդրեց, ասավ նայ, մինչև գնա ժամման վերցնի։ Ուզում եմ երեկվա օրվա կեսից ամփոփեմ, ասեմ, խոսեմ ձեր հետ, երևի վլոգում տեսած կլինեք, որ Ալեքսը սա ցույց տվեց։ Ժողովուրդ, տղես այնքան մեծացել է, սենց բան եմ առել։ Մեղքս ինչ թաքցնեմ, օգտագործելու ձևը չգիտեմ։ Երբ որ գնացել էի մեր Քրիստինեի մոտ, դե գիտեք, գամ հասնեմ ստեղ ու չգնամ Չարենց Հավան, անհնար երևույթ է։ Ու ասում եմ քիս, ասում եմ, ինչ ձևի բան առնեմ, որ երեխուն վերջ էլի բեխիկներ ա գալիս, այս վզի մասը ավելի արդեն հաճախ ա ուզում, որ մաքրված լինի։ Ու հո ամեն փուչ բանի համար չես գնա դիմես վարսահարդարի, չէ, ու պահի տակ թող Աստված ինձ ների, բայց ավել գումար էլի, այն որ կարաս դու անես, ինչի դիմես վարսահարդարին։ Բայց թե որ պետք ա ալնեմ, սկան տարի դիմել ենք, բա ինչ անենք։ Ասում եմ, ինձ առաջարկեք նենց բան, որ ինչ առնեմ, որ պիտանի բան լինի, ամաչում եմ, ասում եմ, գնամ խանութից ինչ ուզեմ, կամ կայքերով ինչ պատվիրեմ, կայքերի պատվերին ռազի չեմ, սենց կես կատակ, կես լրջով մեր մեջ ասած, ու ինքը եկեք սենց ցույց տամ, սիրելի հետևորդներ ջան, ահա, այս ձևի տուփ ա, կեմիա, ինչ ա, չգիտեմ, կեմեի, կեմեի, այ անգլերեն չիմանալ ինչ վատ բան ա։ Իրան ձեր հետ միասին ենք բացում, ոնց են ասում, unboxing։ Ինքը իրա հետ ունի սենց պուճուրիկ վրձին, էլեկտրական ա, կարևորը մեխանիկական չի։ Երկու գլխիկ, ոնց հասկացա, հեսա խոշոր մանր երևակայի, հա, հա, ճիշտ էլ հասկացա, բայց ու սա ունի ու իրա լարը։ Մոռացա ասեմ, որ կոֆես էլ եփել եմ բերել։ Դա տենանք սա էս ինչ ա։ Ժողովուրդ։ Բա սա ոնց ենք անելը։ Այստեղ երևակայ աստիճաններն ա, հետո ախ, դաժե միացավ։ Մամա ջան, բայց ես կվախենամ։ Ստեղ հեսա մանրատամիկներ կա, երևի թե այս էլ սրան փոխարինիչ ա, էլի։ Ոնց հասկացա, հա, սա սենց ա, սա էլ սենց ա։ Այս չգիտեմ, որը ինչ ա անելու, բայց սա հաստատ այդ բեխիկ-մեխիկների համար ա։ Լավ, էս Ալեքսիս կասեմ, ինքը կպոկի, unboxing-ն ինքը կանի։ Ահա։ Ու միասին իրար հետ լավ կզգանք։ Սիրելի հետևորդներ ջան։ Բա ժամ էլ չվերցրիք։ Ժամ Ժամ էլ վերցրի, բայց այնտեղ չի։ էլ իրա պճուր գրքույկն ա։ Այսենց։ Կոֆե խմող եք։ Չէ, օրը մի անգամ, երկու անգամ։ Հա։ Հա, նենց։ Նենց հա, ես էլ չեմ շատ խմող, օրը ոնց լինի մի հետ կարանք հարմարացնենք։ Հա, մի հետ կեսօրից հետո։ Ահա, ահա։ Թեկուզ երեկոն վաժան առավոտները դեռ եմ խմում։ Հա։ Ճիշտ ասած։ Զոբ ունեմ, դե վիտամինը սապարկած։ Վայ, վայ, վայ։ Առողջ մարդ չկա։ Ասա, տենց մարդ կա, որ Էս, էս։ Ջան, սպասի, Աբիջան։ Ես իմ դեղը խմեմ։ Դե որ դուք խմող չեք, ես գնացի դուրս։ Ասի թե խմող եք իրար հետ։ Դուք չեք խմում, մի հատ մի չի։ Սոված։ Հա, ես արդեն ունեմ, հա, դրա համար էի ասում։ Հետո որ կուզեք, ցեն կհանեք։ Ահա, էս, էս։ Եկա դուրս։ Սիրելի հետևորդներ ջան, այդ երեկվա մասին հմի դեռ չեմ օգտագործել, չգիտեմ։ Դրանից հետո, երբ որ էտա մազերս էլ հարդարեց, եկա, մեկ ուզում էի ներկեմ, ուզում եմ գունապացեմ, հետո վախենում եմ իմ ուզած գույնը չլինի։ Ու էլի սկսեմ մազ փչացնելը, դրա համար դեռ ռիսկս չի ներեմ։ Պահ կար, որ սենց ոգեշնչվել էի։ Ուզում էի, որ պարտադիր գունաբացեմ մազերս։ Մի հատ հետաքրքիր գույներ, իմ հետևորդուհի Աննան ինձ լավ ծանոթ։ Իմ ու ձեր շատ սիրելի Աննա Եղինյանը նկարս վերցրել էր, վերջը մի խոսքով իմ համար հավես գույն գտել, ասում ա, դե փոխի էլի, հերիք ա, այդ ձևից դուրս արի։ Բա այդակ սենց ուզեցի, հետո մեղքս ինչ թաքցնեմ, վախեցա, բա որ չլինի, հիասթափվեմ, էլի վեր ունեմ մտքան բացում ու քանելուց հետո սևացնեմ։ Հլա որ ուզեցի, էս սևը սիրեմ, չգիտեմ, մեկ էլ տեսակ մարդ ես։ Բայց եթե ուզենամ էլ կգամ Երևան Օֆելիայի մոտ, որովհետև որ ինքը սենց հանգիստ մարդ ա ու իրա խոսքը հստակ ա, էլի։ Տեսեք, երեկ գնացի, ինքը տեղում չէր, ուրիշ աղջիկ էր, բայց նենց ա որ դժգոհ չեմ, տեղը տեղին մազերս բլված, տեղը տեղին։ Հետն էլ ֆենեց։ Դա իմ համար ամեն ինչ է։ Հետն էլ ասում եմ, ինչ պիտի տամ։ Սենց նայում ա դեմքիս, ասում ա, դե ինչ եք տալիս, էն էլ տվեք։ Հանեցի, տվեցի գումարը ու էտա եկա։ Եկանք սենյակ, էս զույգ աղբերների համար, այն ոնց են ասում, խելքից ծերը գնում ա, թե իմ, թե Ալեքսի։ Լավ երեխեք են իրանք, շատ, շատ հավեսով երեխեք են։ Ու այն մեկը միշտ ասում ա, նայեք, քուրիկ, ուզում եմ բլոգեր դառնամ, բլոգեր դառնամ, սենց բաներ կա, իրան բացատրում եմ, ասում եմ, ազիս, ինչքան կարամ, ես քեզ կօգնեմ, բայց որ պետք ա էլի դու էլ իմանաս, էս ինչ բան ա, մաման գիտի չէ, պապան գիտի չէ, դե ուրեմն դու հասի են աստիճանի, որ իմանաս, կարաս անես, իմ իմացած չափով էլ ես քեզ կփորձեմ օգտակար եղած գտնեմ։ Հմ երեկ նկարահանում եմ անում, մեկ էլ ասում եմ, զգացի, որ պահի տակ քաշվում ա։ Ասում եմ, էս խեր ելնի, էս ինչ, բա սենց ես ուզում, ասում ա, դե հա, ես ուզում եմ բլոգեր դառնամ, իմ խոսքն ունեմ, իմ միտքն ունեմ, բայց ասում ա, չեմ ուզենա, որ ինձ տենան, օհո, ասում եմ, չէ, էդ չեղավ, ինչևիցե, մի խոսքով, իմ պլաններում կար, որ դե ես մեր սովոր տեղերը գիտեմ, մեղքս ինչ թաքցնեմ, ստեից Մեգա Մոլը շատ հեռու կլներ, մանավանդ մեր որոշումը կայացրինք 7 անց էր։ 7 անց էր, ստեղ մնում ես, այն որ շաշանում ես կոպիտ ասած, սենց խորանում ես այն մտքի վրա, վերջը էլի որ ուր ես եկել, խի ես եկել։ Ես չեմ ուզում տենց խորը խորանամ, որ չգժվեմ։ Ուզում եմ օրս փոխած լինեմ, հերիք չի, իմ կողք երեխեքին էլ հետ է էլի, ինչևիցե։ Մեկ էլ նայեմ, էս երեխեքը զանգ են անում, դուք մեկ ասի, որ Երևան մոլում իրանց հարևանի երեխան է աշխատում։ Թե այդ քուրիկ, ուզում ենք գնանք Երևան մոլ։ Երևան մոլ էլ մի անգամ մեր Քրիստինեի հետ ենք գնացել, կոպիտ ասած մեր Քրիստինեն էր։ Այն ժամանակ դեռ բլոգեր չէի, ոչ մի բան չէի։ Քրիստինեն, գիտեք, մեր օրը միշտ գունավորելը սիրում է, մեզ մի անգամ տարավ այդտեղ Ալեքսիս հետ, չգիտեմ։ Ու տենց մեկու մեջ սովորել եմ Մեգա մոլ, Ռասիա մոլ, ես ինչ գիտեմ, մեկ-մեկ Դալմա, բայց Երևանը գնացած չենք։ Մի զգացի, որ Ալեքսի սրտով չի, բայց այդ անթաքուն համոզեցի, ասի արի գնանք, իրանք որ ուզում են, բեր այդտեղ գնանք։ Հո սաղ մեր ուզելով չի լինի։ Գնացինք։ Ու սենց տեղերը դե որ գնում ես, վերջ էլի ուզում ես մի երեխու համար մի բան ավել, մարդիկ տղամարդավարի իրանց հարևանին գտան, հերիք չի։ Ու հարևանը կոպիտ ասած պատիվ արավ երեխեքին։ Հմի որտեղ քարտ ենք ցույց տալի, չէ, պետք չի, չէ, պետք չի, չէ, պետք չի, վերջը մի երեք տեղ այդ քարտը պետք չեկավ։ Հարևանն իրանց պատիվ արավ, Ալեքսին էլ հետը։ Այդտեղից են կամ ծիծաղում եմ ու նեղվում։ Այս Վարդումն ասում եմ, կամ մեզանից հեռու եք գնում, կամ թողում եք, որ ես ուզում եմ ես երեխեքի համար մի լավ բան արած լինեմ։ Ասում է, դե լավ, դե լավ, ասի գնում ես հարևանիդ ասում ես, որ էլ ոչ մի բանի չխառնվի, որ ես էլ ինձ լավ զգամ։ Ինչևիցե, մի քանի, այն որ ասում անկերով իմ մահը հարսանիք ա, իրոք ճիշտ ասած բան ա։ Բայց թե ժողովուրդը տեղ էլ էլի համոզվում ես, որ այ թե ինչ բան ա լավ հարևանը, այն որ ջիգարով սրտացավ հարևան էր, մալադեց։ Քեֆս բերեց ու նորից հիշեցի իմ լավ ու բարի հարևաններին։ Ինչևիցե, լավ, իրանց ուզած, ով ինչ ուզեց արավ, ով որ խաղն ուզեց խաղաց, որն էլ չգիտենք, մարդ է ման գալիս գտնում։ Վատը մենակ դա էր էլի, սիրելի հետևորդներ, որ օրինակ մեկը մենք այդ խաղերից խամ ենք, ես չեմ ամաչում, որ դա բարձրաձայնում եմ, միգուցե մարդիկ կլինեն ծիծաղեն, դա ինձ չի հետաքրքրում, բայց սա ինձ թվում է սաղիս համար մի քիչ ցավոտ ու հետաքրքիր թեմա է ու պետքական։ Խաղի ատրակցիոնը դրել եք, լավ եք արել, ատրակցիոն կլինի կամ ինչ որ մի հատ խաղ կլինի։ Մենք էինք ու ձևը չգիտեինք կոնկրետ։ Երեք խաղ խաղացինք, երեքի ձևն էլ չգիտեինք։ Երեխեքը ուզում էին, ահա, քարտը տես տարար, դեն տարար, դեն տարար, միացավ, մի հատ միացավ, խաղալու ձևը չգիտեինք, այդ մի քարտը կորավ։ Ու հասկացա, որ չէ, սպասեք, մարդ գտնեմ։ Ինձ թվում է, եթե դուք դրել եք այդ խաղի ապարատ են ասում, ինչ են ասում, ես չգիտեմ, ախպար եղեք, կողքը թող մի հատ մարդ լինի, կամ էդ էլ չլինի, գոնե ցուցանակ լինի գրած, դրած, որ մեր նման չիմացող մարդիկ նայեն, հետևեն կանոններին ու խաղան։ Ինչևիցե, որ դառնա, մարդ գտա, երեխեքը ով ինչ ուզեց, էն է խաղացին, այնտեղ Ալեքսն էլ ուզեց խաղաց, մի խոսքով լավ ժամանակ անցկացրին, որտեղ կադրում, որտեղ կադրից դուրս։ Ու հերթը հասավ սնվելուն, Համի հետաքրքիրն են էր, որ հարցնում ենք էլի ով ինչ կուզի։ Սաղ մի աբերան մի բան են ուզում։ Այդ մի բանն էլ ինչ էր, բուրգեր, բուրգեր, պիցցա։ Հարցնում եմ, ասում եմ, երեխեք, հավանեցիք, ասում են, հա, կարևորը էդ էր։ Թե էդ ինչ լավ հավես ժամանակ անցկացրինք, թե էդ ինչ հոգեպես մեկը ես լիցքաթափվեցի։ Նույնը և երեխեք, այն որ նայում ես խոսքից ժպտում են, ուրախ-ուրախ հավեսով, խաղերի մեջ են։ Ու սենց մտածում ես էլի, Աստված ջան, ախ ինչի համար, խոսքի լույսի պես երեխեն քայլելու խնդիր ունենա, մի խոսքով էլի։ Տարբերակը էդ ա։ Տարբերակն էդ ա։ Էլի Աստծուն փառք, որ կարող են քայլեն իրանց ձեռին, իրանց ոտին, ճիշտ ա, մի քիչ սենց թաթիկների վրա են քայլում, բայց հույս ունենանք, էդ էլ կուղղվի։ Օրինակի համար Ալեքսս էլ լավ ա քայլում, բայց տենում եք ոտը թեք ա դնում, մկանի մի խոսքով էլ ամենտեղ մի բան կա, մեկը քիչ ա, դաժե ես կասեի։ Հմի երեխեքին էտա երեխեքի պահանջները բավարարելուց հետո իրանց մամային ասում են՝ «Վարդ, բա ես ու դու մեր մոր երեխեքը չենք, բա մենք», ի ասում ա, աչքը տա գալի, ասում եմ՝ «Դե բա ոնց կլինի»։ Մի խոսքով ժամին նայենք, որ 10-ից 20 ա պակաս, մոլն է 10-ին փակվում ա։ Ինչ կար, դրանով բավարարվեցինք, կարևորը, ես իմ ինչ կարգի սենց սնվելը չի, կարևորն երեխեքն իրանց լավ զգացին, սնվելու համար Աստծուն փառք, առնում էլ ես բերում ստեղ անում դնում։ Ինչևիցե, թողինք եկանք ու այսօր առավոտից սպասում են, որ նկարները փոխանակելու, լավ զգալու, դուրս գալու պահին նկատեցին, որ նկարվելու տեղ կա, էլի նորից ոչ կարգ կա գրած, ոչ կանոն։ Դեմը աշխատողին հարցնում եմ, ասում են՝ գաղափար չունեմ։ Վերջը մի քանի հոգու հարցնելուց հետո գտա մի լավ աղջիկ, շատ խնդրեցի, ասի՝ ուղղակի խնդրում եմ, էլի արի օգնի, այդ ուտել, խմել, խաղալ, դրանք սաղ մոռանում ես, բայց մի 5 տարի հետո, էսա բերեմ նկարները, Մենակ գնում ա պարապում։ Հա, ինքը մենակ գնում ա, մենակ գալի, չի ուզում, որ ես գնամ։ Հա, հիմի օրինակի համար, որ մի 5 տարի հետո այս նկարները տենան, ինչքան հիշողություն կա, չէ, իրանց մեջ։ Մեկ մտածում էի, սենց իրանց չափով կտրտենք, բայց սենց էլ կթողամ։ Ստեղ երեխեքը են, որ սենց են անում, էդ են արել, Ալեքսս էլ փորձեց ուրիշ ձևի անի, չստացվեց ու այդ նկարը դուրս ա եկել, հեսա։ Ու նեղվում, ասում ա, ով էսխի էլ սենց եմ արել, մամա, բեր կտրենք, բայց թե չէ։ Իսկ որ սենց նայում ես, ինչքան ուրախ, հաճելի, հավես, լավ հիշողություններ են, պատկերացնում եք, մի 5 տարի հետո, այն որ հավես ա, չգիտեմ, իմ համար նկարից թանկ հիշողություն մեկ էլ կարա լինի նկարը։ Հիմա այսօր էլ առավոտ մենք մեր համար ժամը 8-ն էր սենյակում պառկած, հասկացանք, որ էլի բալիկ ա եկել ու ավելի ծանր վիճակի չքայլող։ Այդ որ արդեն սարսափելի ա, չգիտեմ։ Ինչևէ։ Հիմա առավոտից պահի տակ էլի սենց տրամադրությունս ընկավ, մեկ ա, ես չեմ կարող սովորել, չի լինում, անկեղծ եմ ասում, չի ստացվում։ Բայց թե էդ ա, ինչ կարամ, ինչ անեմ։ Էդ էլ անենք, մեր գործերը պրծնենք, այսօր էլ ունեմ դրենաժ, պիտի գնամ լիմֆոդրենաժի, այս աղջիկը նայում ա, որ զուգագուլպաներ ես հագնում եմ, ասում ա, դու էլ ունես ոտքի խնդիր, ասում եմ, հա, փաստորեն ինքն էլ ունի, տարածված ա էլի, բոլորն էլ ունեն, ցավոք սրտի։ Ունենք էն, ինչ ունենք։ Ինչևիցե։ Բարև ձեզ։ Հա, ահա, առաջ գնացեք։ Հա, դուռը բացեք, առաջ գնացեք ուղիղ մինչև վերջ, ձախի վրա։ Այ տենց բաներ։ Մի խոսքով, կոֆես խմեցի։ Տենամ ինչ եմ անում, ինչ կուզի Ալեքսս։ Ու անցնելու ենք մեր հաջորդ գործերին։ Սենց մազերից որ նայում եմ, սիրելի հետևորդներ, ակնհայտ է չերտերը չի երևում։ Այ բայց որ ստորակետներ էր անում, ինքը սիրուն էր։ Փաստորեն այս կտրվածքը ավելի շատ ստորակետներով ա սիրուն ու խառոֆենով, բայց թե խառոֆենը շոկի է, ես չգիտեմ ինչ կդառնա։ Դրա համար չարի։ Մի խոսքով։ Այդ դու ես Էսա ուղարկեմ նկարներ։ Ես գնացի։ Ջատում։ Սիրելի հետևորդներ ջան, բարև ձեզ, որ Հանում եմ ու էլի ձեզ տեսնում Հա։ եմ, այն անգամ Ռոսիայի մոտ ենք Հա, հանդիպել, ուրախ ձեր եմ շատ։ խորհրդով, ձեր ասելով եկել եմ Անի Ակոբյանի մոտ։ Հա, Մամա, գոհ եք։ միշտ խոսում եք, չգիտեմ, նոր եմ եկել, ձեր Ինչ ասելով եմ խնդիր եկել։ ունեք։ Չգիտեմ, Չգիտեք։ գրեսանում եմ ձեր ասելով, Հա, գնում եմ, կանցնի, տեսնեմ ինչ։ հեսա, ես նոր դուրս եմ եկել, τρենը շատ, շատ, Ձեր շատ։ ասելով եմ գնում, ուրիշ ոչ մեկից չեմ լսել դրա Ճիշտ էլ անում եք, գնացեք են որ չեք փոշմանելու, հաստատ։ Ոնց ա ձեր անունը։ Վիկա։ Հա, Վիկա Այն ջան։ անգամ քուրիկիս հետ էինք հանդիպեցել Հա, ձեզ այն Ռոսիայում։ ջահել ա, հա, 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 հա։ Ալեք ջան, լավ ես։ Լավ եմ, գնանք, լավ, գնանք։ Լավ, լավ։ Գնանք կամ Ռամանա ստոկոտ գրոտ։ Ահա, տեսաք սիրելի հետևորդներ, այս էլ հետևորդուհու անկեղծ կարծիք, որ դա մեզ պետք չի, 99-ն ա, պետք է հովում կանգնի։ Որ մարդը ասեց, չգիտի էլ ինչ խնդիր ունի, բայց եկել ա Անի Աբովյանի մոտ։ Այնքան լավ ա, այն մի քիչ կոպիտ ա, սենց որ մորուտ փորն ընկնես այս պրոցեդուրայից հետո մոռանում ես ամեն ցավ։ Այս սենց բաներ։ Գնաց։ Այս էլի հետևորդներ ջան, դրսում ուղիղ 30 աստիճան ա, մենք հարցնենք պետք բարձրացի շշուկ։ Մեր ավտոբուսն եկավ։ Եկել ենք հասել էս տարած։ Հիմա բարձրանալ ա պետք ա։ Ստեղից բարձրանանք։ Արիեն մեկն է ստեղից Ահա, սիրելի հետևորդներ ջան, մի կերպ հասցրինք, ուրեմն եկանք կանգ առ ու եկել եմ հասել սենյակ, հերիք չի։ Ճաշի պատրաստություն եմ ուզում տենամ։ Ինձ էլի ճաշի, որ տապել ուտի, տապել ուտի, կանաչեղեն են, կախես կուխնի։ Տորգիմոդին կա։ Ու գիտեք ինչ եմ արել, ստեղ հեսա հերթով պատրաստել եմ, ստեղ էլ կուկուրուզ եմ եկում, համանը շատ ա մեծ, այս թավեն հեչ, հեչ հարմար չէր բանի համար, այս պլիտի համար, բայց թե ունենք այն ինչ ունենք, բողոքելու խնդիր չկա։ Երկու թեթև գնում եմ արել, գիլաս, պամիդոր, տենց բաներ, շատ խառը, ախ, օր ենք ունեցել, էլ ով ա գործի հետևից ընկնում, թե պամիդորի վրա տաք ջուր լցնի, այն ասենց, Ինչ անեմ, սիրելի հետևորդներ, ուրիշ ձև չկա։ Կլպեմ մի հատ ճաշ դնեմ, քանի պլիտեն ազատ ա, ու անցնեմ իմ մյուս գործերին։ Այսենց, այսենց ու սենց։ Այսպես, հալի գորշ ունեմ։ Տոպրակով կարող ես մեջը դնել։ Մի հատ է։ Անցա իմ հավես գործերի։ Սել մաքրեմ։ Գնացի։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, ասեք տեսնեմ, ովքեր են սիրում այս համով պահել։ Ասենց տեղ դնեմ։ Սա մեկը։ Հավասար սոխորել։ Հետո քանի տաք ա, իրան սենց հենց չեն անելը, որ համով ուզի։ Ասես որ կապից կան։ Ասենց հավեսով ու համով։ Մնացածն է սոխորեցի մեջ։ Գրառումների բաժնում դրեք, տեսնեմ ովքեր են սիրում։ Ահա։ Սուշի են կուտեն։ Պապա տառակախ։ Գբեր եսա։ Հա։ Էս ինչ ա։ Էս ինչ ա։ Սոուսն ա, էլի, Ալեքս։ Բա քարաքաղները ջուն։ Իմ բաժանի Աննա։ դու արության մեջ։ Սարին գյուղից որ կա վրան դրանից մի հատ բան արա։ Հա։ Չուտենք, թե ուտենք։ Ան։ Ան։ Հա, Ահա։ հասկացա։ Ռեմես բարի։ Գնացինք։ Ռեմես բարի։ Ախորժակ։ Ախորժակ։ Ահա։ Համով ա։ Նշած սիրելի բաժանորդներ, եթե դուք եք սուշի ուտում, ձեզ է բարի ախորժակ։ Դե ձեզ բարի ախորժակ, երեխեք ջան։ Երեխեք, գիտեք, որ վարունգը вообще դառնություն չեք զգում։ Ինչ Իսկ ես սրանց է զգում, որ Ինչ անում է։ Պիտանի է, Ալեքս։ Պիտանի է, շատ համով սուշի է։ Բնական համով է։ Բա համով է։ Ստիեն չէ՞ ասում, մամայի սարքածն ուրիշ է։ Քեզ են զանգում։ 15, 15։ 17, 17։ Չէ, քունն է։ 1907։ 2015։ Համով է, չէ՞, երեխեք սուշին։ Ինչու՞։ Արդեն փլվեց։ Իմ մեջ չի փլվի։ Պասեք։ Ապրի, ապրի։ Ապրի, ապրի, մե քույրիկը։ Ապրի Վարդուհի քույրիկը։ Ապրի Վարդուհի տոտայ քույրիկը։ Դե մեզ բարի ախորժակ։ Իմ մեջ չփլվի։ Այ սենց եղանակ սիրուն, բայց քամին չկա։ Մի հատ էլ նկարել, որ մի հատ։ Անպամած է, երևի անձրևակալը։ Էռնակ չի։ Չէ, չէ։ Ես գիշերը արդեն կմնամ։ Ես էլ բարի ջան։ Ես էլ եմ վախում անձրևից, բայց ես էլ չեմ վախում էլի անձրևից։ Սա ոնց է կոչվում երեխեք։ Չես արում դες։ Մի հատ էլ նկարի։ Չէ, բոլոր Ալեքս։ Դա պատանի շատ ալեքս։ Ճաշի ընդհանուր տեսքը նայենք։ Ու կանաչի լցնենք։ Քիչ էլ համեր ենք իրարու, հա։ Ու մատուցենք։ Էս։ Խանախ, խանախ։